Bonjour à tous. Pari că alusti malik te set ca ia nene Franța id. Husov am valoret lavec. Ies care le asel art în caz durvele, mint avali lavem zgum. U vailumem im arabotean surge, nach întreli catov surge, capucină. Ev aiz haikakan gatan, vori hovana vorne. Mel kavakit, ruzana, nu rămâi ere kerekoian, ruzana zangahareț, asat Քրիսինա, ասա թողիչնի ձեր շենքի բակ, քեզ համար տակ-տակ համեղ հայկական գաթաներ եմ բերել։ Ասում եմ, վա, ինչ նեղություն, բան։ Ասում ես, չէ, ինչ նեղություն, ասա, քեզ համար միշտ էլ հաճելի է նմանանակ ընկալները անելը։ Մայրիկից հեռու ես, ընտանիքից հեռու ես։ Մի խոսքով ուզել է այսպիսի գեղեցիկ ժեստանի, ես էլ սիրով ընդունեցի և համտեսեցին գերեկոյան, շատ համեղ էր, մնացել է այսքանը, ասացի ձեզ հետ էլ կիսվեմ։ Ձեզ հետ եմ մաղթում եմ բարի դիտում, մի փոքր խառը վլոգ կստացվի, որով հետև ընթացքում շատ այլ տարբեր բաներ եմ նկարել, բայց ձեզ հետ չեմ կիսվել, այս վլոգում այդ ամբողջը կզետեղեմ և կանցնենք արդեն մյուս վլոգներին։ Դե լավ կացեք, բարի դիտում։ Մենք գտնվում ենք դաշնամուրների խանութում, ավելի ճիշտ երաժշտական խանութում։ Փնտրում ենք ինձ համար դաշնամուր, ես տատանվում եմ կամ այս տարբերակի միջև, կամ Roland FP30X-ի միջև, փնտրտուքի մեջ եմ։ Այս տարի Սուրբ Ծնունդի օրը ես ստացա իմ կյանքի ամենավաղ ձալի, ամենաթանկ, ոչ միայն արժեքով թանկ, այլ իմ սրտի համար ամենաթանկ նվերը, ամուսինս ինձ գնեց դաշնամուր, էլեկտրոնային դաշնամուր, Roland HP704 մագնիշի, ուրեմն ես 5 տարի է Ֆրանսիայում եմ ապրում և չունեի գործիք, որովհետև երեխաները փոքր են, ասում ենք կկոտրեն, մեքենան քշում դաշնամուրի վրա, ամբողջ կահույքի վրա, այսպես մեքենաներով քշում են, ասում եմ լավ, մի քիչ էլ ձգենք, մի քիչ էլ ձգենք, բայց արդեն որոշեցինք, որ չէ, ամուսինս ասաց, այս տարի քո ուզած նվերը ես կգնեմ, ու ինձ երջանկացրեց, դաշնամուրի անբոքսինգը ձեզ ցույց կտամ անպայման, երևի թե հաջորդ տեսանյութերից մեկում ցույց կտամ, բացել ենք արդեն գործիքը, շատ սիրուն է, շատ գեղեցիկ է, գույնի ընտրության հարցում իմ Instagram-ի հետևորդների հետ ենք ընտրել, մագնիշը ընտրելու հարցում ահագին ինտերնետով քչփորեցի, նայեցի, թե որն է լավ, կարծիքները բան կարդացի, նաև նվագեցի, մի խոսքով դաշնամուրի մասին հաջորդ դասին։ Եվ այսպես իրականացավ երազանքներիցս ևս մեկը, գնեցինք էլեկտրոնային դաշնամուր։ Գնել ենք Սոլիբանալի երաժշտական խանութից, երկու օրից այսպես առաքեցին ուղիղ մեր տուն։ Afrique. Allez, mes petits déménageurs là. Bravo. Bravo les mignons. Tu vois, c'est bien les garçons. Bah oui. C'est bon garçon ça. Christmas ma lava ta ranner un an là. C'est bien les garçons, tu vois. C'est bien les garçons. Là. Ça. Թվային դաշնամուրների առավելություններից մեկն այն է, որ այն կարելի է նվագել օրվա ցանկացած ժամի, նույնիսկ շատ ուշ գիշերը, երբ բոլորը քնած են։ Պարզապես միացնում ես ականջակալները և միայն դու ես լսում քո նվագածը։ Մյուս կարևոր առավելություններից է, որ լարից երբեք չի ընկնում, քանի որ լարեր չունի։ Հետևաբար լարելու անհրաժեշտություն չկա։ Իմ ընտրած մոդելի թե ստեղնային համակարգը և թե հնչողությունը շատ նման է ակուստիկ դասական դաշնամուրի հնչողությանը, ինչի համար, որ ես շատ ուրախ եմ։ Էվոլա, իմ դաշնամուրի վերջնական տեսքը, տեսեք, շատ գեղեցիկ է, շատ կոգիկ, շատ-շատ հավանեցի, վայ այստեղ տեսնում եմ ոտնակների վրա դեռ պաշտպանող տոպրակները մնացել են, ոչինչ, հետո կհանենք։ Այսպես,
տեղադրել ենք այս հատվածում սենյակի, ազատ էի թողել այս հատվածը հատուկ դաշնամուրի համար, ու որոշել եմ դաշնամուրի այս վերևի հատվածում պատի վրա ստիկերներ փակցնեմ, որպեսզի պատը լցվի, էլի այսպես տեսնում եմ դատարկ է, կպատվիրեմ այս քանի օրը կամ գուցե խանութում տեսնեմ որևէ հետաքրքիր բան երաժշտական թեմայով ու գնեմ, կպցնելուց հետո էլ ձեզ ցույց կտամ անպայման, հիմա այսպես դատարկ տեսեք, որ հետո արդեն լցնեմ, տեսնեք այսքանը։ Եվ վոլա, այսպիսի ռետրո ոչ եմ ես նախընտրում, իմ սիրելի վինիլներով եմ զարդարել, սա էլ դաշնամուրը, տեսեք էստեղ տոկից միացվում է, այսպես բացվում է կափարիչը, ինքը միանում է, սա էլ կոճակն է անջատելու և միացնելու, էստեղ բարձրացնում և իջեցնում եմ ձայնը, և կան շատ այլ կոճակներ, մետրոնում, ձայնագրման համար, մի խոսքով այստեղ էլ տեսեք ականջակալների, USB համար տարբեր մի խոսքով ֆունկցիաներ կան։ Հիմա մի լավ բան նվագեմ ձեզ համար, համալ հնչողության հետ ծանոթանաք։ Ամուսնուս աշխատավայրի կողմից ամեն տարի տոնների առիթով ինչ-որ մի նվեր ենք ստանում, այս տարի այսպիսի նվեր ենք ստացել, հիմա ուզում եմ բացեմ, տեսնենք ինչեր կան մեջը, սա խմորեղեն է, բիսկվիտ, ռոմանի համեղիկներից, կարծես չամիչով է, սա ուրեմն շամպայն է, ոչ ալկոհոլային, այստեղ վարգոնա շոկոլադ, սա կրկին բիսկվիտ է, ինչ հետաքրքիր է, բիսկվիտ, սրանք նուգաներ են, սա այլակի բուկլետ, այսպիսի, և սա էլ փականն է,
այս շամպայնի փականն է, բացելուց հետո որ փակել։ Հաճելի է, շատ հաճելի է, շնորհակալություն ասենք աշխատավայրին։ Այս նուգայից համ տեսեցի շատ համեղ էր ու նոր բացահայտումներ արեցի, ուրեմն այս բուկլետում գրված է, թե այս ապրանքներն իրենցից ինչ են ներկայացնում, ուրեմն այս առաջինը, այս բիսկվիտը, փաստորեն զինվորի տեսքով բիսկվիտը, ես չէի նկատել, այսպես նայեցի ու չհասկացա, որ զինվորի տեսքով բիսկվիտ է, ու 1799 թվականին ինչ-որ Վատիկանից Պապ Պիե VI-ի աճյունը տեղափոխել են Վալանս ու հացթուխը այդ առիթով է պատրաստել։ Իսկ հաջորդը այս Սուրբ Ծննդյան թխվածքն է, որը փաստորեն նուշով է պատրաստված, եւ այստեղ կարդացի, որ փաստորեն Ֆրանսիայի նուշի 98%-ը Կալիֆոռնիայից է ներմուծվում։ Բա այստեղ էլ նուգաների մասին է գրված, որ Մոնտելիմարի նուգաներ են, հատուկ պատրաստման եղանակ ունեն, եւ այլն, եւ այլն։ Իմիջալյուց Մոնտելիմար քաղաքը մեր քաղաքին շատ մոտ է, որոշել ենք մի օր գնալ, այնտեղ թանգարան կա նուգաների, կոնֆետների, գնանք շրջենք, համալ հետևորդներից կհանդիպեմ, դե համալ Մոնտելիմար քաղաքը կբացահայտենք։ Այստեղ Վարգոնա շոկոլադի մասին է գրված, որ լավագույններից է իր որակով եւ համով, եւ հաջորդ այս ըմպելիքի մասին, առանց ալկոհոլային ըմպելիք մուսկատ տեսակի խաղողի բույրով։ Հուսով եմ բոլորիդ հետաքրքիր էր այս ինֆորմացիան, ինձ համար օրինակ շատ հետաքրքիր էր, այսպես նայում էի, ասում էի տեսնես ինչ են, ու պարզվեց, որ այսպես բացատրական ուղեցույց կա մեջը։ Կուկու տուլմոն, ողջույն բոլորին, մենք եկել ենք Սկեսուրիս տուն, այս տարի առաջին անգամ են գալիս, գնում ենք ընտեղ խմորեղեն ուտելու և երեկոյան հաճելի ժամանակ անցկացնելու, թեի հետ միասին։ Ուտում ենք գյալե դղուա, որը ամբողջ հունվար ամսին կարող ենք ուտել, տեսնենք ու մենք գնում այսօր փոքրիկ արձանիկը, հաջողությունը։ Սկեսուրիս Մենրին Մոնրոյի մեծ երկրպագուն է, դեկորացիաները ցույց տամ այստեղի, այստեղ ինչ-որ տարբեր ձմեռպապիկներ են, երաժիշտ ձմեռպապիկներ, ու այս էլ փոքր շատրվան։ Տեսնենք ինչ, Սուրբ Ծննդյան պատկերով։ Այստեղ նկար կա Սկեսուրը սևակի հետ, տեսեք ինչքան փոքր է սևակը, երկար մազերով։ Փոքր ես այստեղ։ Ասացի չէ, որ Սկեսուրս Մենրին Մոնրոյի մեծ երկրպագուհին է։ Այս անգամ էլ այսպես ավարտեմ տեսանյութը, ձեզ հետ Գայանեն էր Ֆրանսիայից, մինչ նոր հանդիպում և ամենայն բարիք։